Սիրելի ռադիոընկերներ, Շանթ ռադիոկայանի ուղիղ եթերում իր ընթացքը երեկոյան ծիրենքիջն է շարունակում։ Մենք այսօր մեր տաղավարում ունենք հյուր եւ մի շատ հետաքրքիր թեմայի մասին ենք զրուցելու։ Իհարկե, մեր քաղաքում առաջիկայում սպասվում է շատ կարևոր իրադարձություն, մասնավորապես մարտի 30-ին տեղի կունենան արդեն թիմ ընտրությունները տեղական ինքնակառավարման մարմինների եւ վաղն էլ արդեն մեկնարկում է քարոզարշավը մարտի 15-ին պաշտոնապես եւ այսօր մենք կխոսենք հենց այս իրադարձությունների մասին եւ այսօր ես մեր տաղավարում հյուրընկալել եմ հաղորդակցության ոլորտի մասնագետ Լենա Հովհաննիսյանին, ողջունում եմ։ Բարև Եվ ինչպես արդեն իմ խոսքի սկզբում ասացի, վաղվանից արդեն մեկնարկում է պաշտոնապես նախընտրական քարոզարշավը եւ այս տարի Գյումրու թիմ ընտրություններին մասնակցում է 9 քաղաքական ուժ։ Սակայն քարոզարշավը այս տարի, ինչպես միշտ է լինում ըստ երևույթին ընտրությունների ժամանակ, բայց այս տարի առավելապես կարելի ասել ավելի վաղ է մեկնարկել, մի քանի ամիս շարունակ, նույնիսկ կարելի ասել ամանորից հետո քաղաքական ուժերը գտնվում են ակտիվ պայքարի շրջափուլում եւ կուզենայի մի փոքր այդ մասին խոսենք, ինչպես ընդհանրապես կգնահատեք այս թեժ պայքարը, որն ընթանում էր այս ընթացքում քաղաքական ուժերի միջև PR տեսակետից։ Շնորհակալություն, նախ շնորհակալ եմ այս թեմային անդրադառնալու համար, որովհետեւ բավականին կարևոր թեմա է ու լսեցի, որ մի քանի օր առաջ ձեր լրատվական բաժինն էլ էր այս թեմային անդրադարձել, շատ կարևոր է, որ հենց քաղաքական ուժերը կարևորեն հաղորդակցության դերը հենց քարոզարշավի ընթացքում եւ ռազմավարական հաղորդակցության դերը, որովհետեւ շատ ենք լսում, որ քաղաքացիները, տարբեր մասնագետներ, ոլորտի իմ ավագ մասնագետները եւս նշեցին, որ բավականին վատ է սկսվել քարոզարշավը հաղորդակցության եւ PR տեսանկյունից, պատճառը ամենաառաջին պատճառը այն է, որ տպավորություն է, թե քարոզարշավը առանց ռազմավարական նպատակների, այսինքն ռազմավարական պլանավորում իրականացված չէ, որովհետև տեսնում ենք, որ ընդհանրապես մի թեկնածուն մյուսի արածի կամ չարածի մասին է խոսում եւ մյուսները սկսում են այդ ամենին պատասխանել, այսինքն տպավորություն է, որ սպասում են, որ մեկը մյուսի մասին խոսի, ընթացքում որոշում են, թե ինչ է լինելու։ Իհարկե հաղորդակցությունը չի սահմանափակում անձան, չի ասում, որ պիտի անպայման գծված ծրագրով ամեն ինչը գնա, այսինքն իրավունք չկա ընթացքից պատասխանել հարցերին, բանավեճի բռնվել եւ այլն, սակայն շատ կարեւոր է, որպեսզի այդ ամենի հիմքում նաեւ լինի հստակ ռազմավարություն։ Այսինքն կարեւոր է հասկանալ, թե կոնկրետ ով է իրենց թիրախումբը, այսինքն շատ հնարավոր է, որ որևէ քաղաքական ուժի համար ինքը վերլուծություն իրականացնի եւ հասկանա, որ իր թիրախումբը օրինակ միայն երիտասարդներն են եւ իր քարոզարշավի մեխը միայն լինի երիտասարդական, այսինքն ամբողջությամբ ինքը խոսի, ճակերտավոր ասած, խոսի միայն երիտասարդների հետ։ Եվ եթե փորձենք ամփոփ ասել եւ պատասխանել ձեր հարցին, ապա կարող ենք ասել, որ դեռևս քարոզարշավը չմեկնարկած բավականին խայտաբղետ վիճակում է գտնվում, այսինքն տարբեր տեխնոլոգիաներ օգտագործվում են եւ դերևս չեն կարող ասել կոպիտ ասած թացը չարից տարբերել։ Ընդհանրապես ռազմավարության առումով խնդիրը միշտ կա հայաստանյան իրականությունում, որովհետև համապետական ընտրությունների ժամանակ էլ կա այդ խնդիրը, ելուր մնաց թիմ ընտրությունների ժամանակ, որտեղ քաղաքական շատ ուժեր նաև հնարավորություններ չունեն շատ ավելի մեծ աշխատանք տանելու, բայց այդ հնարավորությունից չեն օգտվում նաև ավելի մեծ հնարավորությունների տեժ եւ ռեսուրսներ ունեցող քաղաքական ուժերը, եւ ինչպես ասացիք, բավական խայտաբղետ իրավիճակ է հիմա դերում եւ կարելի ասել հունվար ամսվանից նույնիսկ դեռևս երբ հայտարարված չէր Գյումրիում ընտրությունների օրը, քանի որ ընդհանրապես մի քանի շաբաթ առաջ պաշտոնապես ընտրությունները նշանակվեցին եւ հայտարարվեցին, արդեն քաղաքական պայքարը մեկնարկել էր եւ ավելի շատ տարբեր քաղաքական ուժերի եւ տեխնացուների շրջանում նկատվում է միմյանց նկատմամբ, այսպես ասենք, սևացնելու, ցեղ շպրտելու գործընթաց, մեղադրանքների տարափ է կարծես բոլոր կողմերից եւ ինչով է այս ամենը պայմանավորված, ինչու են տեխնացուները ավելի շատ կենտրոնանում այս ամենի վրա եւ նկատվում է, որ կոնկրետ ծրագրային տարբեր խնդիրներին եւ նրանց ծրագրերի ներկայացմանը շատ տեղ չի հատկացվում։ Տեսեք, ծրագրերի մասով, քանի որ պաշտոնապես քարոզարշավը մեկնարկելու է մարտի 15-ից, այսինքն վաղվանից, շատ հնարավոր է, որ հույս հայտնենք, ավելի պոզիտիվ տվարամադրվենք եւ հույս հայտնենք, որ հնարավոր է 15-ից լինեն նաեւ ծրագրային լուծումների մասին անդրադարձներ, չնայած որ մի քանի տեխնացուների կողմից արդեն իսկ ծրագրային լուծումների մի քանի խնդիրների մասին անդրադարձեր եղել է, չեն կարող շղթել, որ ընդհանրապես ծրագրերին անդրադարձներ չի եղել։ Բայց լուսաբանում
լուսաբանումը եւ ներկայացումը բավականին քիչ է եւ այստեղ նաեւ մի մեկնաբանություն եմ լսել, որ ասում են մենք մատուցում ենք տալիս ենք այն, ինչ որ հասարակությունը լայն մասսան ուզում է, բայց չեմ կարծում, որ այդպես է, որովհետեւ գոնե քաղաքական ուժերը, ԶԼՄ-ները պետք է նաեւ կրթող դիտարկյունից մոտենան եւ այս բaragում շատ կարեւոր է այդ ծրագրերի ներկայացումը, ծրագրային լուծումների ներկայացումը եւ նաեւ ցեղ շպրտելու մասին, երբ որ խոսում ենք, այլ կարծիք եւս լսել եմ, որ մասնագետներ կան, որ ասում են սև PR-ն էլ է PR, բայց այդ մասով համաձայն չեմ, որովհետև եթե ներկայացվում ես դու վատ լույսի ներքո, այն պարագայում, որ արտահերթ ընտրություններ են եւ գիտենք, որ ընդամենը 15 օր ժամանակահատված կա։ Շատ կարճ ժամանակահատված է, նույնիսկ 45 օրը տեղական ինքնակառավարման ընտրությունների համար բավական կարճ ժամանակահատված է, ինչի համար, որովհետև գիտենք, որ երբ որ մենք անցում կատարեցինք համամասնական ընտրական համակարգին, արդեն հնարավորություն կար, որ համայնքային կուսակցությունները եւս մասնակցեն ընտրություններին, այսինքն շատ հնարավոր, որ ընտրությունների վաղ շրջանում Գյումրիում եւս տեսանք, որ այդ օրինակը կա, ստեղծվում են նոր կուսակցություններ, որոնց մասին ոչ ոք չգիտի, եւ այդ կուսակցությունները սկսում են քարոզարշավ անել, բնականաբար ժամանակահատվածը քիչ է, որպեսզի եւ իրենք ծանոթացնեն իրենց հանրությանը եւ կարողանան իրենց ծրագրերը ներկայացնել։ Դրա համար ավելի մեթոդներ են ընտրում, հենց ագրեսիվ մեթոդներ ագրեսիվ տարեջի։ Այո, բայց բնականաբար դա չի կարող արդյունավետ լինել։ Պատկերացեք, կա ժամանակահատվածում քեզ միայն քաղաքացին հիշում է վատ լույսի ներքո, այսինքն հիշում է, որ դու այս բանը արեցիր, որը որ սխալ էր, այսինքն պիտի այնպես անենք, հաղորդակցության տեխնոլոգիաները այնպես գնան, որ քաղաքացին քեզ հիշի լավ լույսի ներքո եւ որոշում կայացնի համոզելու գործընթացն է, որոշում կայացնի գնա ընտրության եւ ընտրի կոնկրետ այդ տեխնացուին։ Նաեւ այս մասով մի բան էլ էի ուզում ավելացնել, որ տեսեք, երբ որ մեծամասնական համակարգից մենք անցում կատարեցինք արդեն համամասնական ընտրակարգին, այստեղ եւս պիտի արդեն փոխվեր հաղորդակցության տեխնոլոգիաները, հաղորդակցության մեթոդները պիտի փոխվեին, այո, բնականաբար, բայց մենք ինչ ենք տեսնում, արդեն երկրորդ անգամ է, եթե չեմ սխալվում, որ Գյումրիում համամասնական ընտրակարգով ընտրությունները տեղի ունենում, բայց նույն տեխնոլոգիան է, ինչ որ նախկինում, այսինքն ամբողջությամբ կենտրոնացված է մեկ անձի շուրջ։ Սա ոչ միայն վնասում է ընդհանուր թիմ համակարգին, այսինքն տեղական ինքնակառավարման համակարգի դերն է նվազեցվում, այլ նաև հաղորդակցությունը որպես այդպիսին սխալ է գնում։ Սա բավականին վատ է, ինչի համար, որ շատ կարևոր է, որ այն անձիկ, ովքեր որ աշխատում են հաղորդակցության թիմերում, քարոզարշավ են իրականացնում, իրենք եւս տեղյակ լինեն օրինակ օրենքի փոփոխություններին, որովհետեւ կարևոր է, որ հաղորդակցությունը եւս օրենքի շրջանակներում լինեն։ Տեսեք, լրատվամիջոցները ենթարկվում են այդ շրջանակին, իրանք փորձում են այնպեսի եթերաժամ տրամադրել, որպեսզի չխախտեն այդ եթերաժամի օրենքները, բայց նույնը մենք չենք տեսնում, որ հաղորդակցության մասնագետներն են իրականացնում, այսինքն որքան հնարավոր է շեղվում են օրենքից կամ չեն ուսումնասիրում օրենքը, շատ կարևոր է, որ այս պարագայում թիմերում ընդգրկվեն այնպիսի մասնագետներ, ովքեր որ տարբեր նեղ ոլորտային ուսումնասիրություններ կարող են անել, օրինակ SMM մասնագետներ, մենք տեսնում ենք արդեն չսկսված քարոզարշավը, որ կան թիմեր, որտեղ որ բավականին լավ իրականացվում է, օրինակ օգտագործվում են սոցիալական մեդիայի գործիքները, կան թիմեր, որտեղ ընդհանրապես դա չի օգտագործվում, բայց այնինչ կարող են օրինակ ընդգրկվել շատ լավ հաղորդակցության մասնագետներ կամ սոցիալական մեդիայի մասնագետներ եւ այդ տեխնացուի, այդ քաղաքական ուժի ծրագրերը շատ հասանելի դարձնել հանրությանը։ Հենց այդ թեմայի մասին էի նաև ուզում խոսել, ժամանակակից տեխնոլոգիաների եւ մեթոդների զարգացումը, որովհետեւ սոցիալական հարթակները շատ ավելի լայն հնարավորություններ են ընձեռում լրատվամիջոցների, նաև ավանդական լրատվամիջոցների հետ միասին եւ տարբեր տեխնացուներ տարբեր կերպ են օգտագործում, շատերի մոտ դա ինչ որ չափով հաջողվում է, մյուսների մոտ չի հաջողվում, ընդհանուր առմամբ ինչպես այդ օգտագործումը կքննադատեք, արդյոք այդ ժամանակակից մեթոդների օգտագործման հնարավորությունները ճիշտ են արվում, ինչպես
ինչպես ասում են, կարող են օգտագործում են, սակայն արդյոք այն թիրախային խմբերին հասնում է թե ոչ եւ արդյոք մարդկանց մոտ արձագանք գտնում է թե ոչ։ Տեսեք, գրեթե հիմա կարող ենք ասել, որ քարոզարշավը ամբողջությամբ տեղափոխված է on-line հարթակ, լրատվականներով է շատ քիչ են անդրադարձները կամ վճարովի եթերներ դերևս շատ քիչ են, այսինքն մենք ամբողջությամբ on-line հարտակում ենք եւ աղվանից հնարավոր է։ Այսինքն երբ որ ասում են, որ Գյումրիում շատ թեժ է ընտրությունը, թեժ է on-line հարտակներում, դերևս քաղաքում որևէ թեժ բան չենք նկատում, բացի պաստառների թեժությունից, ճակերտավոր ասած, առատությունից։ Դերևս ամիսներ առաջ արդեն փակցվել էին։ Դա իրականում խախտում չէ, մենք ունենք այստեղ ընտրական օրենսգրքի տարընթերցում, որովհետև այնտեղ ժամանակահատվածի նախնական քարոզարշավի ժամանակահատվածի սահմանափակվում նշված չէ, բացի վերջի լռության օրից, այսինքն տարընթերցում կա եւ այստեղ ոնց որ խնդիր չի կարելի ասել խնդիր չի առաջանում, որ ավելի շուտ են պոստերները փակցվել։ Վերադառնալով on-line հարտակների օգտագործմանը, երբ որ ձեր մոտ գալուց առաջ ուսումնասիրում էի, նկատեցի, որ գրեթե կարող ենք ասել, որ 9 տեխնացուներն էլ, 9 քաղաքական ուժերն էլ օգտագործում են բոլորն եւ Facebook-ը, Instagram-ը, հիմա նաեւ trend-ային է դարձել TikTok-ը, որոշ տեխնացուներ TikTok-ը եւս օգտագործում են։ Բայց այլ հարց է, թե ինչպես են օգտագործում։ Կան շատ լավ SMM մասնագետներ, շատ սիրուն գրաֆիկական լուծումներ են անում, բայց շատ կարևոր է, որպեսզի նաև լինեն հաղորդակցության մասնագետներ, որովհետև կարևոր չեն այդ օգտագործված գույները, կարևոր չէ գովազդը։ Նախ պիտի երբ որ գովազդը միացնում, այսինքն վճարովի, մենք բոլորս տեսնում ենք այդ տեխնացուի տեսահոլովակները կամ փոստերը, շատ կարևոր է, որ դա լինի թիրախային, այսինքն ռազմավարության հիմքում պետք է ուսումնասիրությունը անկած լինի։ Նախ պետք է ուսումնասիրել, գտնել հիմնախնդիրները, թե մարդկանց ինչ խնդիրներ են հուզում հիմա, որոնք են, այսինքն պետք է հաղորդակցության ռազմավարությունը, այո, ճիշտ կազմի, պետք է հաղորդակցության ռազմավարությունը գնա նախ նախընտրական ծրագրի ռազմավարությունից։ Պիտի մենք կետեր ունենանք, որ տրամադրենք հաղորդակցության մասնագետին, որպեսզի նա էլ կառուցի մեր հաղորդակցության ռազմավարությունը, հասկանա, թե լավ, այս ծրագրերը ում է հետաքրքրում, ավելի ավագ սերնդի ներկայացուցիչներին, երիտասարդներին, ըստ այդմ ինքը կարող է որոշել, օրինակ, ընտրում է որ գործիքը, ավանդական մեդիա գործիքներն է ընտրում, թե ոչ ավանդականը, այսինքն on-line տեխնոլոգիաներն ու սոցցանցերն է ընտրում։ Նաև խոսույթն է այստեղ շատ կարևոր, որովհետև մենք տեսնում ենք շատ լավ տեխնիկական լուծումներ, բայց բացում ենք ու տեսնում ենք այդ ռիլսը, որտեղ ինչ որ բառեր չկան, կամ բովանդակությունը այնքան էլ հասու չէ, գրավիչ չէ բոլորին։ Այսինքն այդ տեխնիկական լուծումները այս պարագայում երկրորդ պլան են գնում, երբ որ չկա ռազմավարություն, երբ որ չկա հստակ հաղորդակցության կոչեր, հստակ հաղորդակցության նպատակներ։ Թե բոլորն էլ օգտագործում են, կա մեկը լավ, մեկը վատ, բայց բոլորը օգտագործում են։ Եվ իհարկե տարօրինակ կլիներ, որ այս տեխնոլոգիաների զարգացման դարում իհարկե չօգտագործվեր, բայց քանի որ մենք լսարանի մասին խոսեցինք, կուզենայի նաև այս թեմային անդրադառնանք, քանի որ մեր խոսքի սկզբում նշեցինք, որ թեժ պայքարը on-line հարթակներում է ընթանում, իհարկե եթե քաղաքում է զբոսնենք, մարդիկ շատ հանգիստ տպավորություն չէ բնավ, որ առաջիկայում ընտրություններ են սպասվում, իհարկե եթե պաստառներն էլ հաշվի չառնենք, թեև այդ պայքարի շունչը չկա, բայց այնուամենայնիվ այդ սև PR-ի գործընթացը, որ տեխնացուները տանում են մեկը մյուսի նկատմամբ, այդ բավական ագրեսիվ արշավը, որ կա ամեն օր մեկը մյուսի նկատմամբ տարբեր հայտարարություններ, արդյոք այս ամեն այս բացասական եւ այդ ագրեսիվ մթնոլորտը, որ ստեղծվում է, դա ընդհանրապես ընտրողների համար գրավիչ է, թե ոչ, դա ձեր դիտարկմամբ ինչ իրավիճակ է նրանց համար այս պարագայում ստեղծում։ Տեսեք, մենք նախորդ ընտրություններն է, եթե չեմ սխալվում, մինչև 30% մասնակցություն ունեցանք ու ընդհանրապես ընտրություններին բավականին քիչ է մասնակցությունը եւ մասնագետներն են նշում են, արդեն քաղաքագետները նշում են, որ հնարավոր է բավականին էլի пассив մասնակցություն ունենանք եւ էլի ճիշտ է, այդ տրամադրություն ստեղծողը հենց հաղորդակցությունն է, երբ որ հաղորդակցությունը ավելի տրամադրվող է լինում, երբ որ կոչ է արվում, որ պիտի գնաս դու ուտես, կանգնես քո քվեին, իհարկե, ու անդադ մարդիկ այդ ամեն ինչը լսում են, իհարկե մարդիկ կգնան ընտրության, բայց թերևս մենք չենք լսում օրինակ հստակ կոչեր։ Եթե անդրադառնանք օրինակ նաև կարգախոսներին, տեխնացուների, կտեսնենք, որ այնքան էլ չեն արտահայտում իրենց ծրագրերը, իրենց քաղաքական գաղափարները, եթե չկան ծրագրերը, այսինքն եթե ես պիտի գնամ ընտրության, ես պետք է հասկանամ ինչի համար եմ գնում։ Օրինակ, եթե իմ առջև դնեն ծրագիր, որը որ Գյումրու, չգիտեմ, իմ համար համենայն դեպս թոփ 3 խնդիրների լուծումների
պատետ, ուրեմն այո, ես կասեմ, պիտի գնամ ես ընտրության, որպեսզի այս խնդիրներին լուծում տրվի, բայց երբ որ ինձ չեն ասում ծրագիր, միայն ես կարդում եմ լուրերով, անդադ Facebook-ը թերթում եմ եւ տեսնում եմ, որ բավական նաեւ այստեղ նշենք որ բավական վատ բառապաշարով, այսինքն էթիկայի նորմերին չհամապատասխանող քաղաքական բառապաշար ցավոք շրջի չկա, այո, չկա, երբ որ մենք այդ ամեն ինչն ենք տեսնում, բնականաբար հնարավոր է, որ դա ազդի քաղաքացիների որոշման վրա, որ իրենք որոշեն, որ չպետք է գնան ընտրություններին, այստեղ գիտենք, որ տարիներ շարունակ մենք այդ խնդիրը ունեցել ենք քաղաքական բանավեճի ասված, որովհետև 30 տարի շարունակ փաստորեն մենք շատ քիչ դեպքերի ենք ականատես եղել կամ գրեթե ականատես չենք եղել, որպեսզի քաղաքական ճիշտ էթիկապես եւ ճիշտ բառապաշարով բանավեճեր տեսնենք այդ սուրճ մեկը մյուսին մեղադրանքները սուրճ բանավեճերը բնորոշ են բոլոր երկրներին, բոլոր նախընտրական քարոզարշավներին, աշխարհի ամենազարգացած երկրներում էլ չխոսենք վերջերս Միացյալ Նահանգների ընտրությունների հետ կապված, որ լավագույն օրինակներից մեկն է, նաեւ քաղաքական դեբատները թե ինչպես են այնտեղ անցկացվում, բայց ամեն դեպքում այդ որոշակի սահմանափակումներ կան, այդ ամենը զգացվում է սահմանները չանցնել, այս սահմաններից այն կողմ չգնալ, որպեսզի նաև հանրության համար այդ ամենը շատ տկեղ երևույթի չվերածվի եւ իհարկե թվում է, որ Հայաստանում այս քաղաքական մշակույթը թեևս պետք է զարգանա, պիտի զարգանա, բայց թերևս չի զարգանում։ Այո, տեսեք բանավեճերը նշեցիք, շատ ես ուրախ կլինեի, որ եթե Գյումրի քաղաքում եւս գոնե վերջի 2-3 օրվա ընթացքում ինչ որ մեկը հանձնառներ եւ կազմակերպեր այո, բոլոր 9 տեխնացուների համար բանավեճ, որովհետեւ գիտենք, որ տարբեր երկրներում այդ բանավեճերը բավական մեծ ազդեցություն են ունենում վերջնական որոշման վրա, որովհետեւ ուղիղ եթերում հստակ ծրագրային հարցերի են պատասխանում, ոչ թե իրար վրա հեռավար ցեխ են շպրտում, այլ կոնկրետ հստակ ծրագրային հարցերի են պատասխանում եւ այստեղ մենք չպետք է մոռանանք նաեւ չկողմնորոշված ընտրազանգվածի համար։ Եթե քաղաքական թիմերի կողքին լինեն հստակ հաղորդակցության թիմեր, ապա իրենք ընթացքում է վերլուծություն կանեն հարցումներ կիրականացնեն, կհասկանան օրինակ կողմնորոշված ընտրողները, չկողմնորոշված ընտրողները, հասկանան թե օրինակ չկողմնորոշված ընտրողները ինչու չեն ուզում գնալ ընտրության։ Պիտի հասկանան թե լավ, ինչու չեն ուզում գնալ ընտրության կամ լավ, ինչու իրենք չեն կարողացել գտնել այդ 9 հոգու մեջից ինչ որ մեկին, որպեսզի հասկանան թե ում են ընտրելու։ Շատ կարևոր է, որ իսկապես այդ վերլուծությունը իրականացվի, որը որ դեռևս չենք նկատում։ Այդպիսի խորը համապարփակ ռազմավարության մշակման եւ վերլուծությունների վրա ցավոք մեր քաղաքական ուժերը ուշադրություն չեն դարձնում, դա կրկին երևի քաղաքական մթնոլորտի հասունությունից է գալիս, նաեւ այդ համակարգի ձևավորման հասունությունից, որովհետեւ մեզանում որպես այդպիսին թիմ համակարգները թեևս վերջնականապես կարելի ասել արդյունավետորեն ձևավորված չէ եւ մարդկանց շրջանում էլ այդ ընկալումը թիմ ընտրությունների ավականու անդամների նկատմամբ այստեղ միշտ կարևորվում է առաջին տեխնացուն, բայց շատ կարևոր է նաև թիմի մյուս անդամները, որոնք ընդգրկված են ցուցակում ովքեր են, նաև նրանք ինչ ծրագրերով են գալիս եւ նրանք ինչ կարող են առաջարկել օգնել վերջի վերջո քաղաքի կառավարումը, եթե որևէ ուժ ընտրվի, ընտրվելու է նրանցից, այնպես որ այստեղ իհարկե բացերը միշտ կան եւ հանրության շրջանում էլ դեռևս այդ ընկալումը այնքան էլ բարձր մակարդակի վրա չէ ընդունելու, հասկանալու եւ ընկալելու։ Այդ տեսեք, եթե պատկերացրեք բոլոր տեխնացուները դեռևս տանում են գիծը մեկ անձի շուրջ, նույնիսկ կոչերը կոնկրետ այդ անձի անունով են, մի քանի հոգու, այո, կարգախոսները տեսնում ենք, որ կոնկրետ անձի անունով են, այսինքն ավականու ինստիտուտը այստեղ երկրորդ պլան է մղվում եւ պատկերացրեք, եթե մի քաղաքական ուժ ինքը վերցներ ու սկսեր օրենքով շարժվել, այսինքն ժողովրդավար ավելի զարգացած մեթոդներով շարժվել եւ ինքը ներկայացներ իր թիմի անդամներին, բնականաբար ինքը տարբերվող կոնտենտ կունենար, բովանդակություն կունենար այս պարագայում եւ հնարավոր է այս պարագայում կոնկրետ ճակերտավոր ասած ինքը փրկվեր եւ ցայներ ստանար հենց տարբերվող կոնտենտի հաշվին։ Հիմա մենք ականատես ենք լինում մի դրության, որ ժամանակները փոխվել են, տեխնոլոգիաները փոխվել են, այսինքն մենք անցում ենք կատարել ավանդական մեդիայից ժամանակակից մեդիային, դիջիտալ թվային, այո, մեթոդների, այո,
Սակայն բովանդակությունը նույնն է, խոսույթը նույնն է, այսինքն մենք ուշադրություն չենք դարձնում, թե մեր թիրախ լսարանը որն է, մենք ուշադրություն չենք դարձնում, որ քաղաքացիները փոխվել են, ավելի գրագետ են դարձել, ավելի տեխնոլոգիաները մեզ մոտեցել են, ինֆորմացիան մեզ մոտեցել է, պահանջները ավելի են շատացել, այսինքն շատ կարևոր է, հենց էլի ենք վերադառնում նրան, որ նախնական փուլում պետք է հստակ ուսումնասիրություն կատարվի եւ հստակ ուսումնասիրության արդյունքում պետք է կազմվի հաղորդակցության ռազմավարություն եւ նաեւ գործիքների ընտրությունը։ Քանի որ մեր հաղորդման այս հարցազրույցի համար եթերաժամանակը արդեն իր ավարտին է մոտենում, մենք թերևս կարծում շատ երկար կարող էինք խոսել, քանի որ քննարկվող թեման իսկապես շատ հետաքրքիր է, արդիական եւ կարեւոր, եւ վերջում կուզենայի խոսեինք ձեր սպասելիքների եւ կանխատեսումների մասին։ Ինչ եք մտածում վաղվանից արդեն քարոզարշավը կմեկնարկի, ինչպիսի քարոզարշավի մենք ականատես կլինենք։ Հենց այսպիսին են կգնա այս ուղով, թե ծրագրային արդեն լուրջ ներկայացումների ականատես կլինենք եւ ավելի կառուցողական դաշտ կտեղափոխվի մրցակցությունը քաղաքական։ Շնորհակալ եմ։ Կարծիքով մենք բավական էլի նույն այս խայտաբղետ իրավիճակը կպահպանվի, բնականաբար ծրագրային լուծումներ հնարավոր չէ, որ ընդհանրապես չներկայացվեն, բայց կրկին կլինեն այսպիսի ծրագրային լուծումներից շեղվող դրվագներ, շատ հնարավոր է, որ կրկին էլի այդ շեղվող դրվագները ավելի մեծ արձագանք ունենան, ավելի մեծ տեղ գրավեն, քան կոնկրետ ծրագրային լուծումները, որովհետև արդեն իսկ երևում է, թե տեխնացուները ինչ նախատրամադրվածություն ունեն եւ ինչպես է իրենց հաղորդակցությունը սկսվել։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, երկևաղը կմեկնարկի, կհետևենք եւ կհասկանանք, թե ինչպես կշարունակվի այս քարոզարշավը։ Սիրելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, որ ես այսօր զրուցում եմ հաղորդակցության ոլորտի մասնագետ Լենա Հովհաննիսյանի հետ, դուք էլ շարունակեք հետևել մեր եթերին։ Շանթ ռադիոկայան, մեզ ոչ միայն լսում են, այլ նաև սիրում են։